Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, սիրելի ընկերներ, ես խնդրում եմ շատ ուշադիր լինել այս լայվի տարածման մասով, այսինքն փորձել հնարավորինս տարածել, որտեղ իսկապես կարծում եմ այսօր սա քաղբանտարկյալների պաշտպանության օրակարգի շրջանակներում կարևորագույն հարցերից մեկն է, եթե ոչ այսօրվա դրությամբ ամենայն դեպս կարևորագույնն է, հաշվի առնելով, որ խոսում ենք այս պահին միակ հացադուլի մեջ գտնվող քաղբանտարկյալի առողջության մասին, արդեն 8-րդ օրն է եւ գործ ունենք մի ռեժիմի հետ, որը որ իրավական որևէ սահմաններով իրեն կաշկանդված չի զգում։ Այսօրվա Սամվել Կարապետյանի օրինակը հաշտներից առաջ նման բան ոչ մեկս չէր տեսել, որ այսքան արագ մարդուն վերաքննիչ դատարանը որոշում կայացներ շատ նենց սլաժննի, որ համապատասխանի առաջին ացանի քննության ժամկետներին։ Մի խոսքով որևէ բան չկա մեզ զարմացնելու ունակ, բայց կոնկրետ Նարեկի պարագայում մենք ունենք լուրջ առողջական խնդիր եւ ես քիչ առաջ վերադառնալով հիմա ճանապարհին եմ ավելի ճիշտ Արմավիր քրեակատարողականից Նարեկի հետ զրուցելով նաեւ քրեակատարողական բժշկություն ՊՕԱԿ-ի համապատասխան ստորաբաժանման մասնագետների հետ եմ զրուցել ու ասեմ, որ այդ բժշկության հետ կապված հարցերը դա առանձին կազմակերպություն է ՊՕԱԿ առողջապահության նախարարության շրջանակներում, որը ունի ստորաբաժանումներ տարբեր բանտերում, այդ թվում իհարկե Արմավիրում եւ իրենց մասնագետների հետ եմ խոսել, վիճակը իսկապես լուրջ է։ Ես չեմ խոսել նրա մասին, ինչի մասին հիմա պատրաստվում եմ խոսել, մի քանի պատճառով։ Պատճառ առաջին Նարեկը ինքը դեմ էր, որպեսզի դրա մասին խոսենք, դեռ օրեր առաջ, երբ որ խնդիրը կար, շատ ավելի շուտ իհարկե կար, եւ երկրորդը այսպես դա այն հարցն է, որ իմ պատկերացմամբ պետք է խոսել իրականում անհրաժեշտության դեպքում, այլ ոչ թե տենց անընդհատ տպավորություն թողնել, որ առողջական հարցը ինչ-որ շահարկման տպավորություն, որ հանկարծ ինչ-որ մարդիկ չունենան, բայց ես ուզում եմ հատուկ նշել, սա շատ կարևոր է, օրերին ուշադրություն դարձրեք, դեռևս մինչև Նարեկի գործով այդ հայտնի նիստը Մասիվի դատարանում, որը տեղի ունեցավ հունվարի 9-ին, դեռևս հունվարի 5-ին առաջին աշխատանքային օրը, խնդիրը կար ավելի շուտ իհարկե, բայց առաջին իսկ աշխատանքային օրը ես խնդիրը նկարագրող գրություն եմ մուտք արել, այդ իմ ասած ՊՕԱԿ-ին, իրենք էլ շատ արագ զբաղվել են իդեպ, այսինքն մինչև դատարանի որոշումն ենք խնդիրը բարձրացրել, ոչ թե հիմա ենք բարձրացնում, եւ եթե դուք հիշում եք, նոյեմբերի 9-ին, հունվարի 9-ին, երբ որ ես ուղղակի վստահ էի, որ Նարեկի նկատմամբ չի կարող պարզապես բանտային կալանքը շարունակվել, հիշեցնեմ ինչու, որտեղ վերաքննիչի որոշում ունենք, վերաքննիչի ուղիղ որոշում ունենք, որ ասում է, որ դեռ նոյեմբերի 14-ից Նարեկը պետք է տանը լիներ, եւ ես ուղղակի մտքովս չէր անցնում, որ կարող է բանտային կալանքի որոշում լինի եւ դուք տեսաք, որ եղավ բանտային կալանքի որոշում, Նարեկը վեր կացավ եւ անսպասելի հայտարարեց։ Անսպասելի հանրության համար իհարկե։ Գիտակցված որոշում էր Նարեկի կողմից դա։ Որոշում հրապարակեց, հայտարարեց, որ ինքը սկսում է անժամկետ հացադուլ, եւ եթե հիշում եք, ես շատ այսպես իմ ընկերներն են շատ-շատերն են զանգել, ասում են լավ, այս աշճան այլայլված քեզ վաղուց չենք տեսել, պատճառը նաեւ այն էր, որ ես գիտեի նաեւ այդ առողջական խնդրի մասին, ինչը ինձ ահավոր շատ անհանգստացնում է եւ ցավոք սրտի հիմա մենք
շատ ավելի շատ անհանգստանալու տեղ ունենք։ Ես էլ շատ կներեք պետք է ասեմ սա, այն մարդն եմ, որի կողքը որ Աստված բոլորին առողջություն տա, Աստված բոլորին հերու պահի է նրանից ինչ որ հիմա ասելու եմ, ես այն մարդն եմ, այն փաստաբանն եմ, որի կողքը քաղբանտարկյալ եմ ահացել, եւ ես իմ համար սա սկզբունքի հարց է, գիշերները ես այս քանի օր չեմ քնում, որտեվ ուղղակի իմ համար, չգիտեմ, մտածում եմ էլ ինչ կարելի է անել, որտեվ սա անընդունելի վիճակ է, անընդունելի վիճակ է։ Իրավականի մասին խոսել ենք բազմիցս։ Նորից ասեմ, Նարեկի նկատմամբ կայացած որոշումը ուղղակի իրավական առումով չգիտեմ, ինչ բառ դաժե ասեմ։ Ես մինչև այդ տես բան չէի տեսել։ Վերաքննիչի որոշման պայմաններում դատարանը երկարացնի բանտային կալանքը։ Անլսելի, անպատկերացնելի բան է։ Հայաստանում վերջի շրջանում տեղի ունեցող անլսելի, անպատկերացնելի մի քանի դեպք ա եղել, սա էլ դրանցից մեկն է։ Բայց այդտեղ նաև խնդիր կա, երկու խնդիր կա։ Առաջինը, Նարեկը քաղաքական պայքարի այս ձևն է ընտրել, որը որ ենթադրում է թե վճռականություն, թե անձնազոհություն, այսինքն ինքն իրան այսպես տանջվելու, ինքն իրան վտանգի տակ դնելու այս ձևաչափը։ Ես առաջի րոպեից ասել եմ, իհարկե ահավոր անցանկալի բան է հացադուլը։ Նորից ասեմ, նաև իր առողջական խնդիրը հաշվի առնելով, կներեք, բայց իհարկե չեմ բացահայտի բովանդակությունը, բայց լուրջ առողջական խնդիր է։ Մի երկու բաներ կասեմ դրա հետ կապ։ Եվ հատկապես այդ հիվանդության պայմաններում հացադուլը շատ ավելի արագ է ազդում մարդու վրա։ Բժիշկների հետ եմ խոսել, բժիշկների մոտեցումն է, որ շատ ավելի արագ է մարդուն հյուծում։ Այն էլ ասեմ, որ այդ հիվանդությունը, որի մասին խոսում ենք, իմ պատկերացմամբ դեռ նախորդ կալանավորման ժամանակ գլուխ բարձրացրել կամ մի հայտ եկել, հետո բուժում, այսպես պլանային վիրահատություններ նախատեսված դեկտեմբեր ամսին, բայց այն որ ասում են շաբաթը ուրբաթից շուտ եկավ, նոյեմբերի 13-ին Նարեկին ձերբակալեցին եւ կալանավորեցին։ Եվ բանտային պայմաններում ավելի խնդիրները մեծացան։ Եվ այսպես հունվարի 5-ին ես ահազանգ եմ հնչեցրել, դիմում եմ գրել առաջին իսկ աշխատանքային օրով, նախ տեղեկացնելով վիճակի սրացման մասին, դեռևս հունվարի 5-ին։ Դեռևս մենք վստահ ենք, որ հունվարի 9-ին Նարեկը տուն է գնալու։ Ուղղակի ես որոշեցի, ոնց ասեմ, պարտականություն է, եթե կա առողջական խնդիր, թեկուզ գիտես վաղը գնալու է տուն, պետք է դրա մասին բարձրաձայնել։ Սա է կարգը։ Նաև իմ փորձը հաշվի առնելով։ Բայց ես գրել էի, արդեն տենց մոռացել էի դրա մասին, որտեղ կարծում էի դա նշանակություն չի ունենա, արդեն մտածում ենք ոնց անենք, որ խափանման միջոցը փոխելուց հետո Նարեկի առողջության այսպես հարցերով կարողանանք զբաղվել։ Բայց եղավ այն ինչ որ եղավ, եւ այդ գրությունը շատ տեղին դուրս եկավ, որովհետեւ իսկապես արագ այդ 1-2 օր աշխատանքային օրը պետք էր այդ պոակին որպեսի կազմակերպի եւ կազմակերպի ինչ, կազմակերպի Նարեկի ինտրուցիա իր բուժող բժշկի այցը կազմակերպվեց, այցը տեղի ունեցել 3 եւ նոր եմ դուրս եկել իրենց մոտից շատ արագ վիրահատության մասին է խոսքը։ Եվ ես խոսել եմ նորից ասեմ բժիշկների հետ, ուղղակի հացադուլը կարող եք համարել, չգիտեմ, 2 անգամ ավելի շատ է մարդու վրա ազդում։ Այդ առողջական խնդրի պայմաններում։ Էլ չեմ ասում, որ բացի հյուծվելուց այդ բուն առողջական խնդիրն է ավելի խորանում։ Ու ես չգիտեմ, ես պատկերացնում եմ, որ դա պետք է անել, չգիտեմ,
2-3-4 մաքսիմում օրերի ընթացքում ինձ պարզաբանեցին, որ դրա թղթաբանությունը կարող է մինչև 10 օր տևի, ես ուղղակի չեմ պատկերացնում դից ոնց կարող է լինի եւ նաեւ սրա մասին եմ խոսում, որևէ կերպ չեմ ուզում սա դիտվի որպես մեղադրանք քրեակատարողական բժշկություն պահակի արմավի ստորաբաժանման բժիշկների նկատմամբ, թե Նարեկը, թե ես չենք տեսել որևէ խնդիր այդ մարդկանցից, ընդհակառակը սրտացավ եւ պրոֆեսիոնալ աշխատանք ենք տեսել, ես այլ բան չեմ կարող ասել, բայց ես չգիտեմ խնդրեմը որտեղ է, ընթացակարգերի մեջ է, թե ինչ է, նորից ասեմ, մարդը հացադուլի մեջ է եւ հացադուլի մեջ գտնվելով օրորի ավելի է խորանում խնդիրը։ Եվ ես սրա մասին հանրությանը արդեն տեղեկացնում եմ, որ մենք գործ ունենք ոչ միայն պարզապես հացադուլի հետ, այլև հացադուլ իրականացնող անձը Քաղ Բանտարկյալը մարդ է, որը որ ունի լուրջ առողջական խնդիր, որի մասին բարձրաձայնվել է դեռևս մինչև հացադուլը հունվարի 5-ին, իրականում, չգիտեմ, կարող է հիշեք նաև, հենց նոր տարվա գիշերն էին Արեգի մոտ, այդ ժամանակ արդեն սրացումը սկսել էր։ Այդ ժամանակ արդեն սրացումը սկսել էր։ Եվ հունվարի 5-ին մենք այդ գրությունը առաջին իսկ աշխատանքային օրը դրան հաջորդող մուտք արել ենք։ Եվ նորից ասեմ, ուղղակի լավ չեմ պատկերացնում, թե ինչու պետքա երկար տևի։ Ուղղակի չեմ պատկերացնում։ Եթե կլինեն պատասխանատուներ, որոնք որ այդ բյուրոկրատական բաներից էս, թող իմացած լինեն այդ մարդիկ, որ վիճակը իսկապես լուրջ է։ Այսօր էլի հետազոտություններ են անցկացրել, Նարեկն էլ բնականաբար բոլոր հետազոտությունները անցել է, տեսնենք նաև դրանց արդյունքները տեղում։ Բայց նորից ասեմ, մենք գործ ունենք արդեն 8-րդ օրը հացադուլով հյուծված օրգանիզմի հետ եւ բնականորեն եւ ցավոք սրտի արդեն այսօրվանից շատ ինքնազգացողությունը արդեն այն չէր, այսպես ասենք։ Ես լավ չեմ պատկերացնում, ինձ ասում են, որ ըստ օրգանիզմի կարող է տարբեր լինի, կարող է 5-րդ օրվանից սկսի, կարող է 10-15-րդ օրվանից սկսի, բայց նորից ասեմ, այդ բժշկական խնդիրը հաշվի առնելով, սա վիճակ է, որը որ ավելի արագացնում է մարդու խնդիրները, իսկ մենք գիտենք, որ հացադուլը պրոբլեմներ է առաջացնում։ Իսկ հացադուլը դա շատ հստակ քաղաքական ծայրահեղ միջոց էր այս խայտարակության նկատմամբ, այն ամեն ինչի նկատմամբ, որ մեր շուրջը խաթարվում է, այտենց արդեն ոնց որ շատերիս համար սովորական բան է դա դառել, ասենք, չի կարող դա սովորական բան լինի։ Հետույք բառը ասելու համար մարդուն տանում արդեն որի օր տամիսն է պահում են, ես չեմ հասկանում։ Այս ինչ բան է։ Այն էլ այն դեպքում էր վերաքննիչ դատարանը սևով սպիտակի վրա ասելա, որ դե չէ, այն ամենաառաջի օրից տնային կալանքը բավարար էր։ Այդպես բան ով է տեսել։ Ինձ ասում են, ինչի է հացադուլ արել, ինչի է հացադուլ արել։ Ժողովուրդ ջան, Նարեկինի, գիտեք, ոչ միայն փաստաբանն եմ, այլև իր քավորն եմ եւ ընկերն եմ։ Պարզա չէ, որ իմ սիրտը, եթե 10 հոգուց ավելի քիչ է ցավում, հաստատ 100 հոգուց ավելի շատ է ցավում։ Պարզա չէ։ Հա, բայց այդ մարդուն էլ եմ ես հասկանում, լավ, մարդ ինչ անի։ Այս այլանդակության դեմ մարդ ինչ անի։ Իսկ իսկականից էլի, ոնց դրա դեմ պայքարի։ Խոսացինք, 100 հատ փաստարկ բերեցինք, որոնցից յուրաքանչյուրը բավարար էր, որ նույնիսկ տնային կալանք չտրվեր առաջի այցային դատարանի կողմից։ Բայց չէ, դատավոր Մամել Շավերդյանը ինչ-ինչ պատճառներով, բոլորի համար էլ պարզ է այդ ինչ-ինչ պատճառները, որոնք էին կալանքը երկարացնել։ Նորից ասեմ, ուշադրություն չդարձնել, որ վերաքննիչ դատարանը հակառակ որոշում ներկայացրել, որը վերաբերում էր դեռ նոյեմբերի 13-ին։ Բայց մարդը ինչ անի։ Ինքն է իր առողջությունն է, ինքն իրեն է վնասում, չէ։ Ուրիշ ինչի վնասում։ Իր հարազատներին։ Հիմա այդ որոշումը կայացրել է մարդը։ Ինձնից կախված լիներ, ես շատ անկեղծ ասեմ, ուրիշի մասով, եթե ինձ ասեն, դու ես որոշում, հացադուլ լինի, թե չէ, ես կասեի, չէ, ես ուզում եմ, որ հացադուլ չլինի։ Պարզ է, որ տես կասեմ։
Բայց մարդը ինքը իր առողջությունը եւ բանը, մարդը այդ որոշումը կայացրել է։ Սա է վիճակը, ուզում էի տեղեկացնել, որ բավական սուր առողջական խնդիր ունի Նարեկը, դրա զուգորդված է հացադուլի հետ կապված գնալով ավելի բարդացող իրավիճակի հետ եւ Նարեկը այս պահին համենայն դեպս որևէ մտադրություն չունի հացադուլը դադարեցնելու։ Հիմա չեմ ուզում բացահայտեմ մեր զրույցները, բայց այնպես ասեմ, որ նաև ես էլ եմ հարգանքով վերաբերվում, ես հարգանքով եմ վերաբերում մարդու որոշումներին։ Այս պահի դրությամբ նա նման մտադրություն իհարկե չունի։ Իհարկե այն առումով, որ Նարեկին ճանաչողները գիտեն այդ իհարկե ինչա նշանակում։ Այսքանը, շնորհակալություն, մենք այս հարցը պետք է նստենք հասկանանք, թե էլ ոնց ենք փորձելու բարձրաձայնել, ամեն դեպքում ես իմ անունից եմ խնդրում, եթե դուք էլ ինչ-որ ձևեր ունեք սա բարձրաձայնելու, ես չգիտեմ, ամուլի ասուլիս ենք անում, ինչ ենք անում, բայց սա պետք է պարտադիր ներկայացվի, որ այսպիսի վիճակ է, մենք ունենք քաղբանտարկյալ, ունենք ցուցում վիրահատության, որը որ պետք է որ հնարավորինս արագ արվի։ Այո, մենք հույս ունենք, որ դա կլինի շատ արագ։ Այս շաբաթ-կիրակին անցնի, գոնե, չգիտեմ, 2 շաբթի, 3 շաբթի, գոնե տեղափոխվի հիվանդանոց։ Դե որ հիվանդանոցում տեղափոխվի, ես հույս ունեմ, որ գոնե հիվանդանոցում բժիշկները կարողանան բացատրել Նարեկին հացադուլը շարունակելու կյանքի համար վտանգի մասին։ Ինձ այդպես են ամենայն դեպս ասել, որ այս հիվանդության պայմաններում, եթե էլի շարունակվի, արդեն կարող է ինչ-որ մի պահի կյանքի համար վտանգ առաջանալ։ Ես մեծ հույս ունեմ, որ եթե հնարավորինս արագ Նարեկը տեղափոխվի հիվանդանոց այս ցուցումի հիման վրա բժշկի, այլ ոչ թե 10 օր հետո, չգիտեմ թե ինչի 10 օր հետո, ապա հնարավոր կլինի նրան փաստարկներով համոզել, որ արդեն կյանքի համար վտանգ կա, եղբայր։ Մենք բոլորս տեսանք, որ դու քո վճռականությունը ցույց ես տվել, քո դիրքորոշումը հստակ ցույց ես տվել, բայց արդեն կյանքի վտանգ կա, եղբայր։ Ես իսկապես մեծ հույս ունեմ, որ սա կարող է իրականություն դառնալ։ Այնուհանդերձ Նարեկի պահանջը ազատության վերականգնումն է, դա է ձևակերպված որպես հացադուլի նախնական պահանջ։ Եվ նորից ասեմ, այդ պահանջը ավելի քան արդար է։ Տես բան ով է տեսել։ Հետույք բառը ասելու համար մարդուն տանեն փագեն, հերիք չի փագեն վերաքննիչը ասի սխալ եք արել, որ բան եք արել, կալանավորել եք, գործ ուղարկեն դատարան, ափալ-թափալ, որ վերաքննիչի որոշումը չկիրառվի։ Ուղարկեն դատարան, դատարանն էլ ասի, հա դե նորմալ է, երկարացնում է։ Դες բան ով է տեսել։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին, նորից ասեմ, այսօր ես նաև այս ընթացքում տեղեկացա, որ եւս մի խայտարակ ապօրինություն է, եւս մի քաղբանտարկյալի նկատմամբ խայտարակ ապօրինություն է ոնց որ թե կատարվել, ոչ թե ոնց որ թե այլևս կատարվել, Սամվել Կարապետյանի մասին է խոսքը, դե էսա։ Մենք պետք է հասկանանք որտեղ ենք գտնվում։ Մենք գտնվում ենք մի երկրում, որի ճակատագիրը արդեն բացահայտ, երբեք տես բան չի եղել, Թուրքիայի արտգործ նախարարը շատ հստակ նշեց, որ մենք ասում ենք օկուպացիոն ռեժիմը, խնդրեմ, пожалуйста, դա բան չի, դա չափազանցություն չի։ Մարդիկ այս երկրում ապրող մարդիկ հասկանան իրանք որ երկրի քաղաքացի են, որ երկրին են հավատարմություն դրսևորում։ Լավ, այսքանը։ Մենք ձեզ կտեղեկացնենք հետագա ընթացքի մասին, խնդրեմ այս հարցը ուշադրության կենտրոնում պահել եւ հնարավորինս տարածել։